կառավարությունը եւ ասեկնապապանչան նախարարությունը եւ այն իրականացնող կազմակերպությունը, որ նախատեսել իրականացնել այս ծրագիրը, բավականին լուրջ ազդեցություն ունենալու համայնքի արգելոցի զարգացման։ Նպատակներից մեկը համագործակցություն ստեղծել երկրների միջև, որպեսզի նրանք միասնական կողմնան ծրագրերի իրականացումը։ Կարող եմ նշել, որ ուսումնական առարկաների ծրագրերը կատարվել են լիովին նախատեսված ձևով։ Շիկահովի հարգելանոց որպես հատուկ պահպանության ենթակատարածք ոչ միայն սահմանափակված գոտի է իր ուրույն բուսական և կենդանական աշխարհներով, այլ ուշադրավ մի հանգրվան, որը բավարար պայմանների դեպքում կարող է դառնալ էկոտուրիզմի կենտրոն։ Այսպիսի ծրագրեր կան, բայց դրանք իրականություն կդառնան ոչ մոտ ապագայում։ 2009 թվականին Սյունիքի մարզի Շիկահող արգելոցի հիման վրա կենսոլորտային արգելոց ստեղծելու նպատակով Գերմանիան Հայաստանին 4 միլիոն եվրո էր տրամադրել։ Ծրագրի շրջանակներում տարածաշրջանի գյուղերում իրականացվում են սոցիալ-տնտեսական զարգացման միջոցառումներ։ Ծրագրից անմասն չմնաց նաև ծավ գյուղի մանկապարտեզը։ 5 շաբթի լիազորված պատվիրակությունը այցելեց կրթարան նվերներ հանձնելու փոքրիկներին։ Այն կազմակերպությունները, որոնք նախատեսել են և կառավարությունը և ասեկնապապանչան նախարարությունը և այն իրականացնող կազմակերպությունը, որ նախատեսել է իրականացնել այս ծրագիրը, բավականին լուրջ ազդեցություն ունենալու համայնքի արգելոցի զարգացման, սոցիալ-տնտեսական բարելավման, բնակչության վիճակի, և կարծում ենք, որ այս ծրագրի ստարտը մեծ նշանակություն կունենա մանկապարտեզի տարածաշրջանի զարգացման համար։ Բնապահպանական զարգացումը դա ոչ միայն խստիվ վերահսկողությունն է բնապահպանական իրավիճակի, այլ նաև ներգրաված համայնքների սոցիալ-տնտեսական զարգացումը։ Իսկ սոցիալ-տնտեսական զարգացման տեսանկյունից իհարկե անմիջական կարևորագույն շեշտադրությունը դա մեր մատաղ սերունդն է, մեր մանուկներն են։ Սա շարունակությունն է այն մրցույթի, որը դպրոցների միջև իրականացվեց, մի քանի շաբաթ առաջ ավարտվեց և բավականին լավ նաև մամուլով լուսաբանվեց, սակայն վերջին քայլը չի։ Տնօրեն Լարիսա Գևորքյանի խոսքով կրթարանը իրոք ուներ գույքի և խաղալիքների համալրման կարիք և ցանկություն հայտնեց առաջիկայում էլ շարունակել համագործակցությունը։ 2 օր առաջ եմ իմացել ծրագրի մեջ, որոնք ուղղված են մանկապարտեզը, և շատ շնորհակալ ենք, որովհետև ապրում ենք սահմանամերձ հեռավոր մայրաքաղաքից կտրված, շատ հեռավոր մարզում, Սյունիքի մարզը ինչպես գիտենք ամենահեռավոր մարզում է, բարերարներ էլ շատ քիչ կան, բարերարներ, և սա մեզ համար շատ մեծ ուրախություն է։ Ձեռնարկը նախատեսում է, որպեսզի արգելոցի հարակից 5 գյուղերը ունենան իրենց համայնքային զարգացման ծրագրերը, ինչը խթան կհանդիսանա փոքր գործարարության զարգացման տարածաշրջանում։ Շեշտը դրվել է հատկապես բնապահպանական միտվածություն ունեցող ծրագրերի վրա։ Բնակչության տեղեկատվական մակարդակը բարձրացնելու համար կազմակերպել են դասընթացներ, այնուհետև հայտարարվել է մրցույթ։ Ծրագրին իր ներդրումն է ունեցել ՍԵՖ միջազգային վարկային կազմակերպությունը տարածաշրջանի 5 գյուղերի դպրոցներին հատկացնելով 17 կտոր գրականություն։ Արդյունքում դասընթացից հետո որոշակի ժամանակ է տրվել բնակչությանը և 51 ծրագիր է ներկայացվել կոնսորցիումին։ Նշանակվել է հատուկ հանձնաժողով անկախ մարդիկ, նրանցից մի մասը նույնիսկ դրսից են եղել և ամբողջովին թափանցիկ ձևով կրիտերիաների համակարգ է ներդրվել և ընտրվել են 25 ծրագրեր։ Ցանկանում եմ այստեղ հատուկ նշել, մրցանակները տրվել են ճիշտ ապագա ունեցող, դինամիկ, բնապահպանական, ամենակարևորը բնապահպանական միտվածություն ունեցող ծրագրերին։ Մինչև այժմ, մինչև առայսօր ծրագրի կողմից որոշակի նվիրատվություն եղել է արգելոցին, մեկ համակարգիչ է եղել, մի քանի հեռադիտակներ, որոշ գրենական պիտույքներ, այսօր ևս ավելի պրոֆեսիոնալ 2 իտալական իսպանական հեռադիտակներ, 1 տպիչ մեքենա, իրեր, որոնք ամենօրյա աշխատանքի մեջ անտառապահները կարող են օգտագործել իրենց աշխատանքը ավելի արդյունավետ կազմակերպելու համար, և ինչու՞ չէ, նաև կազմակերպչական գրասենյակային աշխատանքը ավելի արդյունավետ կազմակերպելու։
Շահառուների համար ծրագրի պատասխանատուները նվերներ էին պատրաստել, բջջային հեռախոսներ, կենցաղային պարագաներ, գյուղատնտեսական գործիքներ, յուրաքանչյուրինը 120 000 դրամ արժողությամբ։ Ես ներկայացրել եմ 3 ծրագրեր, հիմա կոնկրետ չգիտեմ, որ ծրագիրն է հաղթել, բայց հաղթել եմ, կարևորը դա է, եւ նվերներ են տվել, որի համար շատ շնորհակալ եմ։ Ճիշտն ասած, անկեղծորեն չէի հավատում, բայց դե իրականացավ, չգիտեմ ինչքանով է հետագան հավատալու, բայց այնուամենայնիվ ստացանք, հավաստագրերը ստացանք։ Եվ այս թեման այսպեսին է, իմ երազանքների գյուղը, երեխաների մոտ, այո, երեխաները նկարել են իրաց պատկերացմամբ, ինչպես են պատկերացնում ապագա գյուղը։ Մրցույթով գյուղից շահել է 1 երեխա։ Մրցույթում հաղթող ճանաչված մասնակիցները Հայաստանի Հանրապետության բնապահպանության և Գերմանիայի Դաշնության տնտեսական զարգացման և համագործակցության նախարարության կողմից արժանացան սերտիֆիկատների։ Հայաստանում բնապահպանները ևս կարևորում են նպատակային ծրագրերի իրականացումը։ Այս նպատակով պարբերաբար քաղաքին ժամանում համապատասխան մասնագետներ։ Հերթական խմբին ուղեկցել է նաև մեր նկարահանողը։ ՄԱԿ-ի Հայաստանի պահպանվող տարածքների համակարգի զարգացում ծրագրի շրջանակներում այսօրերին ծրագրի ղեկավարի ուղեկցությամբ Սյունիքի մարզում են նաև աստրեցի մասնագետները։ 5-7-ի նրանց ընդունեց Քաջարանի քաղաքապետ Վարդան Գևորքյանը։ Քաղաքապետը հյուրերին ծանոթացրեց Քաջարանի պատմությանը ժամանակի ընթացքում ունեցած ձեռքբերումներին, նրանց տեղեկացրեց նաև քաղաքապետարանի կողմից համայնքում իրականացված բնապահպանական բոլոր ծրագրերի մասին։ Հյուրերը եղան նաև համար 2 դպրոցի էկոլոգիայի լաբորատորիայում ծանոթացան լաբորատորիայի հնարավորություններին։ Օտարազգի մասնագետների համար հատկապես տպավորիչ էր այն, որ համայնքը ունի շրջակա միջավայրի կենդանական ու բուսական աշխարհի մասին սեփական տեղեկատուն և տարածքի բնության պահպանությանը վերաբերող աշխատություններ։ Դանիել Բոգները ղեկավարում է ավստրիական Ումվերտ բյուրո կազմակերպությունը և այստեղ է հասել փորձի փոխանակման և գիտական աջակցության նպատակով։ Նպատակներից մեկն է համագործակցություն ստեղծել երկրներից միջև, որպեսզի նրանք միասնական կողմնան ծրագրերի իրականացումը։ Պարոն Գևորքյանի ներկայացումը շատ հետաքրքիր էր մեր համար, քանի որ մենք հասկացանք, որ այստեղի հանքավայրերը շատ մեծ նշանակություն, տնտեսական նշանակություն ունեն քաղաքի համար, և դրա համար շատ զարմանալի նա տեսա, որ այդ էկոլոգիական հարկերի օգտագործումը շատ հիանալի և շատ բնակչության շատ կարևոր ձևի է օգտագործվում, քանի որ նա գտնում է, որ ներկայումս աշխարհի զարգացման շատ կարևորը գտնել այդ կապը բնության և տնտեսության և տեխնոլոգիայի զարգացման միջև։ Հայաստանի պահպանվող տարածքների համակարգի զարգացում ծրագրի ղեկավար Կարեն Ջենտերեջյանը, խոսելով բնապահպանական ծրագրերի մասին, նշեց, որ Սյունիքը ունի արդեն կայացած շիկահող պետական արգելոց և հարկ է, որ բնակչությունը ևս անմասն չմնա բնության պահպանությանը ուղղված աշխատանքներից։ Մենք ուզում ենք նաև, որ բնակչությունը գիտակցի, որ եթե ինքը ինչ-որ մի բանով ինչ-որ սահմանափակում է ունենում, որ դա իր համար, իր սերունդների համար դա վերջնական ուտելը ավելի մեծ է, որ նա կարողանա այդ որոշում ընդունելու այդ տարածքների կառավարմանը մասնակցություն ունենա, լինեն խորհուրդներ, նախապատրաստված բնապահպանության նախարարության կողմից զարգացված և կառավարության կողմից հաստատված արգելավայրի կառավարմանը նա կարողանա ունենալ մասնակցություն։ Ծրագրի մեջ նա կարողանա հասկանա ինչ կարող է, ինչ օգուտներ կարող ստանա, ինչ ալտերնատիվաներ նա կունենա։ Ըստ Կարեն Ջենտերեջյանի, շիկահող պետական արգելոց ՊՕԱԿ-ի կազմում կընդգրկվեն նաև Խուստուբ և Զանգեզուր արգելավայրերը։ Հաջորդի համար այդ դպրոցում ուսումնական տարվա ավարտին նվիրված միջոցառումները հաջորդում են մեկը մյուսին։ Եթե աշակերտների մի մասը ուրախանում է այդ դպրոցը ավարտելու, ապա մյուսներին ոգևորում է ավարտ դպրոց փոխադրվելը։ Քաջարանի համար 1 դպրոցի 9-րդիների համար 5-7 տոներ հիմնական դպրոցն ավարտելու կապակցությամբ աշակերտները կազմակերպել էին հրաժեշտի ցերեկույթ։ Այն սկսեցին Քաջարանի հիմնով, որից հետո աշակերտները ներկայացրին անցած երկար ու ձիգ թվացող 9 ուսումնական տարիների ուղին։ Հումորային ու հետաքրքիր դրվագներ վերհիշեցին դպրոցական առօրյայից, գովերգեցին ուսուցիչներին և հարազատ կրթօջախը։ Տարիները սուշ են դարձել, ալիքվել են ճակատիս, հասակի սետի մաստացել, արձագանքն է լուր սրտիս, հարուստ եմ ես արդեն այսօր, ունեմ գանձեր անգին պահած, կյանք եմ մտնում երթով մի նոր, գիտելիքի ջահը վառած, պահում եմ ես քո անունը, որպես փարոս իմ ճամփեքին, կանգուն մնա այս մեծ տունը, և պահապան ձիգ դարերին։ Ինձ
Ցերեկույթը շարունակվեց ինչ որտեղ, երբ ինտելեկտուալ խաղմրցույթով, որի միջոցով 9-րդները ապացուցեցին, որ ավագ դպրոց են մտնում հարուստ գիտելիքներով։ Դպրոցի տնօրեն Լևոն Մարկարյանը գոհ է եւ ուսուցիչների աշխատանքից եւ գիտելիքներ ձեռքբերելու երեխաների ձգտումից։ Առաջին անգամ ենք այսպես կազմակերպում, փորձեցինք վերջին զանգը այդ բացը լրացնել այսօրով միջին դպրոցից ավագ դպրոց։ Հրաժեշտ միջին դպրոցին ողջույն ավագ դպրոց վերնագրով միջոցառումը, երեխաները ցույց տվեցին, որ 9 տարիների ընթացքում բավական գիտելիք են ձեռք բերել եւ իզորու են ավագ դպրոցում սովորելու։ Նրանցից յուրաքանչյուրը պատրաստ է սեպտեմբերի 1-ին 10-րդ դասարանին լինելու։ Օգտվելով արդյոք շնորհավորում եմ բոլոր 9-րդցիներին, բարեմաղթում եմ նրանց ամենայն բարիք։ 9-րդցիներին մնում է նաև հանձնել քննություններ եւ ուսումը շարունակել ավագ դպրոցում։ Հրաժեշտի ցերեկույթը կազմակերպել նաև Կապանի համար 6 հիմնական դպրոցում ավագ դպրոց էին ճանապարհում երգչախմբի 2 ավագսաներին՝ Լուսինեին եւ Աննային։ Նրանք երգչախմբի կազմում մասնակցում էին դպրոցում կազմակերպող բոլոր միջոցառումներին։ Հրաժեշտ եմ տալիս դպրոցին եւ հրաժեշտ համերգեսա։ Մենք ցանկանում ենք ամբողջ տարին ամփոփել մեր երգերով։ Առաջի դասարանից երգչախմբի անդամ էի, հետո 5-րդ դասարանից սկսած արդեն մենակատար երգում ենք Եսուանան։ Ճիշտ ասած, իմ երազանքն է դառնալ երգչուհի։ Չգիտեմ ինչպես կստացվի, բայց շատ կուզենայի ու շատ ուրախ կնայի, որ այդպես լիներ։ Երգչախմբի ղեկավար դպրոցի երգերաժշտության ուսուցչուհի Անահիտ Հարությունյանը վստահ է, որ աղջիկներից յուրաքանչյուրը շարունակելու դեպքում երգերի ասպարեզում մեծ հաջողություններ կարող են ունենալ։ Ցանկացանք, որ այսօր նրանք իրենց երաժշտության բանալին հնավիրեն իրենց հետնորդներին։ Ունենք այնպիսի երեխաներ, որ կարող են շարունակել իրենց գործը, իրենց սկսած գործը, եւ հուսով եմ անպայման կհասնեն իրենց ձայներին։ Եվ նաեւ հուսով եմ, որ իմ աղջիկները, այս աղջիկները, 2 աղջիկները, նրանց ձայները կլսվեն մեծ բեմերից։ Դպրոցի տնօրեն Մարինե Դավթյանը աղջիկների համար պատրաստել էր գովասանագրեր։ Ցերեկույթի վերջում Անան եւ Լուսինեն հանդիսատեսին նվիրեցին Կապան քաղաքին նվիրված իրենց կատարումը։ Գետը գրադարանն է։ Այստեղ առավել պատասխանատվությամբ են մոտենում գրքերի հավաքագրման գործընթացին։ Այս տարի Հայաստանի ավելի քան 1400 հանրակրթական դպրոցներում առաջին անգամ չհնչեց խորհրդանշական վերջին զանգը։ Իրողությունը պայմանավորված է 12-ամյա կրթական համակարգի անցումով։ 2001 թվականին դպրոց ընդունված աշակերտները, որոնք այս տարի պետք է ավարտեին, ևս 1 տարի կուսանեն դպրոցում և կավարտեն 2012 թվականին։ Վերջին զանգի փոխարեն դպրոցներում կազմակերպվեց վերջին դաս, որը սակայն վերջինը կլինի միայն այս ուսումնական տարվա համար։ 10-11 ուսումնական տարին էլ արդեն մնաց հետևում, այսօր ուսումնական տարվա վերջին դասն է։ Կարող եմ նշել, որ ուսումնական առարկաների ծրագրերը կատարվել են լիովին նախատեսված ձևով, համարյա բոլոր առարկաները կատարվել են 3-4-ից, ինչպես նշված էր հանգում, ապահովելով առնվազն 34 շաբաթ ապահովված է, չունենք ծրագրերը այդպեսի թերակատարում։ Դպրոցը ավարտվելը մի քիչ հարաբերական է, սկսում են քնությունները, միջև քնությունների ավարտներն են, նախապատրաստական աշխատանքներ, արդեն 1-2 օր հետո կարծես սեպտեմբերի 1-ը լինելու մանավանդ, մենք լինելով ավագ դպրոց, ավելի խնդիրներ ունենք աշակերտների հավաքագրման։ Աշակերտներից ոմանց համար ուրախ, ոմանց համար էլ տխուր զգացողություններով է ուղեկցվում օրը։ Քանի որ այս տարի դպրոցում միջոցառում չի կազմակերպելու, 9-րդցիները որոշեցին գույնզգույն փուչիկներով գոնե զարդարել դպրոցը և վերջին դասին մասնակցել ավանդական սև սպիտակ հագուստներով։ Այս դասարանում 9 տարի միասին սովորել ենք և պետք է բաժանվենք հիմա, սակայն ուրախ ենք նաև, որտեղ այսօր առավոտվանից բարձր տրամադրություն ունենք, որ մենք միասին այսպես համախմբված, կազմակերպված ամեն ինչ կարողացանք անել, իսկ քննություններին պատրաստվում ենք, և ինձ թվում է, որ լավ կհանձնենք։ Ինձ թվում է, քննությունները կհանձնենք լավ, մենք միշտ կմնանք այսպիսի լավ դասարան։ Մայիսի 26-ը ծանաբերմած աշխատանքային օրեր դպրոցի գրադարանավարուհու համար, վերջինս պետք է հավաքագրեր դպրոցական դասագրքերի ֆոնդը։ Նախորոք մտել ես ստուգելը, նախնական ստուգում անցնկացրել, զգուշացրել ինչպես վերանորոք են, որ մաս տրցնեն ինչ անեն, որ հետո նոր պատրաստ հանձնեն, բայց էլի կան երեխաներ, որ ամշադիր են, լիջ ղենացնում են։
Յուրօրինակ նախաձեռնությամբ է ամեն տարի հանդես գալիս Կապանի համար մեկ հիմնական դպրոցի տնորեն Հասմիկ Համբարձումյանը։ Ավանդաբար երկարամյա տնորենը ուսումնական տարվա վերջին օրը հավաքում է ավարտական դասարանցիներին և ընթերցում Չեխովի գեղեցկուհիները ստեղծագործությունը, այնուհետև աշակերտների հետ քննարկում, կարծիքներ փոխանակում։ Ես երբ դպրոց եմ մտել, սկզբում դասղեկ եմ եղել և երբ երեխաներին ուզում էի, որ կապեմ գրքի հետ, որ սիրեն, պատահականորեն սկզբում այդքան խոր մտածված չէր, ընտրեցի մի պատմված գեղեցկուհիներ Չեխովի և կարդացի և շատ հետաքրքրական էր դա երեխաների ռեակցիան այդ պատմվածքի նկատմամբ։ Դա 1972 թվականն է։ Հետագայում այնպես ստացվեց, որ ես վճռեցի տարբեր դասարաններում, տարբեր տարիներին, ավարտի Շեմին, 9-րդ դասարանցիներին, 11-րդ դասարանցին, կարդալ այդ պատմվածքը, այս վերջին տարիները մի քիչ ավելի տխուր են, ինչումն է իմ տխրությունը, առաջինը, որ լսելու կարողությունը կարծես թե փոխվել է, այն կլանված լինելու զգացողությունը, այդքան հուզմունքով լսելու կարողությունը կարծես այսօր երեխաների մոտ ետ է գնացել։ Այս օրերին բոլոր դպրոցներում կազմակերպվում են նաև համադպրոցական ծնողական ժողովներ ծանոթացնելու քննական գործընթացին, իսկ լավագույն սովորողներին կհանձնվեն շնորհակալագրեր։ Հասմիկ Համբարձումյանը ուրախությամբ շեշտեց այն փաստը, որ առաջին անգամ այս տարի երեխաների իրավունքների պաշտպանության օրը քննական չի լինելու և նշեց, որ քննությունները կմեկնարկեն հունիսի 2-ից։ Բարի գիշեր։